Անձրևներ ելվացին Հայաստանի փոշին, պարզվեց տերևներն արդեն սկսել են գունափոխվել։ Աշունն այս տարի կարծես շտապում է արձանագրեց ջեր մանցումային սեպտեմբերին վարժված բնակչությունը։ 2024-ն առհասարակ տեղումն առատ էր, հիշեք, մայիսի հեղեղները ամառն էր համեմատաբար թացեր։ Աշունը դիմավորում ենք այս պահին կլիմայական նորմայից 1-2 աստիճան ցածր ջերմությամբ, մեկնաբանում է Հայպետհիդրոմետի եղանակի պատասխանատուն։ Այո, սեպտեմբերի համար մենք ներկապային ունենք բավականին արագ տեղումներ, նույնիսկ ունենք հանրապետությունում հատվածներ, որտեղ արդեն տեղումների քանակը գերազանցել է ամսական նորման։ Այս պահի դրությամբ մեր երկիրը գտնվում է սերբսովից ներթափանցած ցիկլոնի ազդեցության գոտում։ Ամպոտ երկնքով օրվա տարբեր ժամերի անձրևող այս ցիկլոնը հանրապետության տարածքում կմնա մինչև հաջորդ չորեքշաբթի։ Երկրի որոշ հատվածներում տեղումները կլինեն ինտենսիվ ամպրոպային։ Պատճառը մեզնից շատ վերև արևադարձային և բարեխառն մթնոլորտային հոսանքների բախումից ձևավորվող, այսպես ասած, ճակատներն են, որ ուժեղ քամիներ ու ամպրոպ են բերում։ Կույտ անձրևային այդ ամպերից հաճախ նաև կայծակ է որոտում։ Կարկուտ կայծակը բնորոշ են սեպտեմբերին շաբաթվա սկզբին համոզվեցին արագածոտնում, կոտայքում ու արմավիրում ապրողները։ Կարկտային ռիսկը կպահպանվի նաև հոկտեմբերին, քանի որ երկնքում անընդհատ տաք ու սառը օդային հոսանքների տեղաշարժ է, բացատրում է Գագիկ Սուրենյանը։ Գյուղացիներին հույս տալիս եղանակը շուտով կկանգնի, մի քանի օրից պայծառ արևը կվերադառնա այգիներում կիսաթողած խաղողի բերքահավաքն ավարտելու, բանջարեղենն ու տանց խնձորը քաղելու և կարտոֆիլը հողից հանելու համար։ Մենք սեպտեմբեր ենք ունեցել, երբ 2009 թվականի սեպտեմբերի 28-ին հանրապետության լեռնային մարզերում, Շիրակում, Գեղարքունիքում, արագածոտնի լեռնային գոտիներում նույնիսկ ձյանտեսկով տեղումներ են ունեցել։ Իսկ այս պահին ընդհանրապես ջերմաշարժի շեղումը նորմայից 1-2 աշանով ցածր է, այսինքն բերքի հասնելու, բերքահավաքի եւ այլն այդպիսի խնդիրներ չեն ունենա, իսկ անձրևներն էլ այդպես անդադար չեն սպասվող տեղումները լինելու են ժամանակար ժամանակ, այսինքն դադարներով, այսինքն օրվա ընթացքում կունենանք եւ արևային ընթացք, հետո անպամացություն տեղումներ։ Աշնանը Հայաստանում մենք տաք, չոր, թեթև ամռան ռեժիմի ենք սովոր։ Դեռ կունենանք արևոտ օրեր, Սուրենյանի սոցցանցային այս առավոտվա գրառմանը 1 ժամում 2800 հետևորդ արձագանքեց։ Ամռան սպասված վերադարձ կունենանք սեպտեմբերի 26-ից, երբ այժմյան անձրևոտ ցիկլոնը տեղը կզիջի մերձավոր արևելքից ներթափանցող տաք օդային հոսանքին։ Հերմինե Բաղդասարյան, Ժիրայր Հաբեթյան, Արտակ Գևորգյան, Լուրեր։